Հայկական պարերում կան արական և իգական պարեր, որտեղ պարել են տարեցները, տղամարդիկ, երիտասարդները և երեխաները։ Երբեք ամուսնացած կամ հարսնացած կինը կամ աղջիկը չէր մտնում պարի մեջ երիտասարդ տղաների և աղջիկների հետ։ Որքան հին է ժողովուրդը, այնքան հին և բազմաշերտ է նրա մշակույթը։ Պարարվեստը մեր մշակույթի մեջ առանձնանում է նրանով, որ նա լինելով շարժումներից կազմված արվեստ պետք է որ լիներ ամենահնագույններից մեկը, եթե ոչ ամենաառաջնայինը։ Դեռ իր ժամանակին մեծ ընկոմիտասը մի առիթով ասել է, որ գոյություն ունի հայերենի 50 երաժշտական բարբառներ։ Ճիշտ է, այսօր դեռ որևէ մեկը չի փորձել ուսումնասիրել, գտնել, թե ինչի նկատի ուներ Կոմիտասը։ Իմ խորին համոզմամբ սա հավասարապես վերաբերում է նաև պարարվեստին։ Պարարվեստն էլ պետք է ունենար իր բարբառները, իր լեզուն, իր խոսվածքները նույնիսկ։ Պարեր ենք ունեցել կապված հմայիլների հետ, հավատալիքների։ Ընդհանրապես պարը, շարժումը, դա ժեստ է, դա լեզու է, ամեն մի տար իր նշանակությունը։ Եվ ես երբեմն մտածում եմ, արդյոք պարը, որ ասում են, դա ժողովուրդ ասում է պարել, ուրախանանք, դա կապված է ուրախության հետ, թե խոսում է։ Խոսում է իր շարժումներով, նա ինչ-որ բան է ուզում ասել, իր հոգու, իր ներքին ձայնն է ուզում փոխանցել, որ չի կարող բարձրաձայն ասել, կարողանում է իր էլեմենտով։ Նույնիսկ եթե մենք այսօր տեսնելու լինենք, մարդիկ կան, որ չեն կարողանում արտահայտել իրենց մտքերը, սկսում են ձեռքերով և ոտքերով խոսել։ Երգիչները չեն կարող թևերը, այսպես ասած, կախած կողքերից երգել։ Եվ փաստորեն ես այդ եզրակացության եմ, որ իրոք պարը դա միայն շարժումներ են և լեզու, և մեր հայ ժողովուրդը իր շարժումներով, իր էլեմենտներով, տարերով, որ եկել հասել է մեզ, ունի բան ասելու։ Ի տարբերություն եվրոպական պարերի, որտեղ կենտապարերը շատ են, հայկական պարերը հիմնականում շուրջ պարեր են, իրենցից բերդու պարիսպ ներկայացնող պարեր են։ Սա ինչ որտեղ նաև կարծես թե պարտադրված էր, ժողովուրդը իր ներքին զգացողությամբ էր գնացել դրան, չէր կարող հենց այնպես վերցնել և իմիջիայլոց ձևով ստեղծել շուրջ պարեր, բերդու պարիսպ ներկայացնող պարեր։ Սա պարտադրված է, սա ժողովուրդը զգացել է իր ներքին զգացողությամբ։
հայկական պարերը հիմնականում ստեղծվել են իմ կարծիքով հեթանոսական շրջանում, երբ Հայաստանում տիրում էին բազմասպյացությունը։ Մեր պարերում ուրեմն նարին նվիրված, հատկապես ծովի նար, այդ բառը շատ օգտագործվում, ինչ աճ նաև ժողովրդական երգերում հոյ նար է, դա բուն հայկական արմատով բառ է, նար աստվածուհուն նվիրված, ուրեմն անձրևաբերության հետ կապված, պտղաբերության, անձրևից, բերքի պտղաբերության կապված պարերը և երգերը ծագել է հաստորեն նար աստվածության ժամանակաշրջանում։ Եթե ուշադիր լինենք, ապա կնկատենք, որ մեր պարերի ամենաառջևի կանգնած մարդու ձեռքին որպես պարտադիր պայման կա թաշկինակ։ Ինչ էր խորհրդանշում սա։ Թաշկինակով պարբաշին ցույց էր տալի պարային գիծը, ցույց էր տալի պարի ուղղությունը, եւ թաշկինակը ճոճելով նա միայն աջ ուղղությամբ պետք է ճոճեր։ Ձախ ուղղությամբ ճոճելը սա արդեն ինչ-որ վատ բանի նախազգացում էր, վատ բան էր գուշակում։ Սա էլ պատահական չէր, որ թաշկինակը պետք է պտտվեր միայն աջ ուղղությամբ։ Կան մասնագետներ, որ Քոչարին կապում են խոյի աստվածության հետ։ Եվ խոյակռիվը որպես ցուցադրական մարդիկ ժամանակում ներկայացրել են, ուրեմն դիմակներ են հագել խոյի, կոտոշավոր մյուս ուրեմն կենդանիներ նաև խոյ, ոչխար, այծ։ Եվ դա ներկայացրել են որպես գարնան զարթոնքի պտղաբերության տոներ եւ իրենց կարծիքով Քոչարին, քոչ, ղոչ բառից է ծագել եւ այդ ուրեմն ծեսին արարողությանն է նվիրված։ Կան տեսակետներ նաեւ, որ Քոչարի ուրեմն քոչել բառի արմատն է, թուրքերեն բառ է, նշանակում է տեղափոխվել։ Մենք դա օգտագործում ենք նաև մեր գրական լեզվի մեջ քոչորական ձևեր ասելով։ Քոչարի, այսինքն երբ որ մարդիկ տեղափոխում են յայլաները եւ ուրեմն այնտեղ տեղի ունեցել այդ բառերը։ Չնայած, եթե մենք երկու տեսակետներն իմի բերենք, մեր այսօրվա Քոչարի, այն պատկերացումը, որ մենք ունենք այդ բառի նկատմամբ, եւ նայելով այն շարժումները, որ բոլորովին ես չեմ գտնում, որ դա խոյերի պայքար է, որտեղ այնտեղ այդ ճակատային հարվածները ես չեմ տեսնում, զուտ մարտական ռազմական բառ է, ռազմաշունչ է նաև իր ոչ միայն շարժումներով, այլ իրեն հատուկ մեղեդիով։ Նման կարգի մեղեդիները ռազմաշունչ
անպայման նվագել են հատուկ գործիքով, որը կոչվում է զուռնա։ Նախկինում եղել է պարկապզուկը, ճիշտ է, բայց հավանաբար այս մշտական պատրաստ վիճակը օտարազգի զավթիչների դեմ պայքարի ժամանակ զուռնան իր դերը կատարել է եւ զուռնան փաստորեն ունեցել է նաեւ սկիզբը ազդարարող նշանակություն։ Դա լինի պատերազմի, դա լինի